Երևանի Մնջախաղի պետական թատրոնի 2017 թվականի գործունեությունը սկսվեց հաճելի անակնկալով։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարը զանգվածային լրատվամիջոցների ներկայությամբ հանձնեց թատրոնի նոր տարածքի խորհրդանշական բանալին, որից հետո սկսվեցին տարածքի գրանցման և սեփականության վկայականի ստացման հաստատխտային գործողությունները։ Այնուհետև Մարտին թատրոնը մշակույթի նախարարության աջակցությամբ մասնակցեց Ռուսաստանի Չելյաբինսկ քաղաքում անցկացվող Չիլավեկ թատրոնի միջազգային թատերական փառատոնին։ Թատրոնը ներկայացրեց Արդաղյոն բեմադրությունը, որը փառատոնի հեղինակավոր ժյուրին միաձայն գնահատեց որպես բացառիկ ժանրային ներկայացում։ Քննադատների խոսքով, եթե փառատոնը լիներ մրցանակային, ապա մեր ներկայացումը կարժանանար Grand Prix-ի։ Փառատոնի կազմակերպիչները հատուկ շնորհակալագիր շնորհեցին Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Արմեն Ամիրյանին թատերախմբի մասնակցությանն աջակցելու համար։ Ապրիլին Մնջախաղի թատրոնի նոր տարածքից մեկնարկելով, բեմադրող ռեժիսոր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Յուրի Կոստանյանը իր 70-ամյակի արթիվ Երևանից Սևանի թերակղզի հասավ ոտքով 13 ժամում հաղթահարելով 70 կիլոմետր։ Կոստանյանը այս ուխտագնացությունը նվիրեց իր հարազատ Մնջախաղի թատրոնին, որից հետո Յուրի Կոստանյանը մայիսին մասնակցեց թատերական դպրոցների Class Fest միջազգային ուսանողական փառատոնին Մոլդովայի մայրաքաղաք Քիշնևում, անցկացնելով մի շարք վարպետության դասընթացներ փառատոնի մասնակիցների հետ։ Թատրոնը մշակույթի նախարարության նախաձեռնած մշակութային կանգառ ծրագրի շրջանակներում իր խաղացանկային գիրք ծաղկանց բեմադրությունը ներկայացրեց Եղվարդում, Աբովյանում, Մարալիկում, Արթիկում, Արտաբույնքում և Եղեգնաձորում։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ հուլիսի 22-26-ը Ծաղկաձորում անցկացվեց Լեոնիդ Ենգիբարյանի անվան Մնջախաղի միջազգային 6-րդ փառատոնը։ Փառատոնին մասնակցեցին Գերմանիայից, Չեխիայից, Բանգլադեշից, Ֆրանսիայից, Ռուսաստանի 3 քաղաքներից, Հարավաֆրիկյան Հանրապետությունից ժամանած նաև Արցախից և Հայաստանից շուրջ 50 արտիստներ։ Փառատոնն անցկացվեց ցերեկային և երեկոյան ծրագրով Ծաղկաձորի Ծաղկունյաց և Օրբելիների հրապարակներում։ Ցուցադրվեցին շուրջ 20 ներկայացումներ, անցկացվեցին շուրջ 10 վարպետության դասընթացներ։ Փառատոնի բացմանը նախորդեցին 2 մամուլի ասուլիսներ, որին մասնակցեց նաև Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարը։ Ներկայացումները դիտեց շուրջ 3000 հանդիսատես։ Փառատոնը լուսաբանվեց հեռուստատեսությամբ, տպագիր և էլեկտրոնային մամուլով շուրջ 100 հրապարակումներում։ Փառատոնի օրերին թատրոնը ձեռք բերեց գլխավոր գործընկեր՝ Իդեմս Արարատ բանկի, որի արդյունքում 2017 թվականին թատրոնի կարիքների համար ներդրվել է շուրջ 7000 ամերիկյան դոլար։ Թատրոնը օգոստոսին Արնո Բաբաջանյանի անվան փոքր ֆիլհարմոնիայի դահլիճում ցուցադրեց իր խաղացանկային խաղը ներկայացումը, հատուկ նպատակ ունենալով ներգրավել զբոսաշրջիկների։ Նախապես ներկայացման մասին տեղեկություն պարունակող ֆլայերներ էին բաժանվել քաղաքում։ Այնուհետև Գառնի պատմամշակութային արգելոց թանգարանում ներկայացվեց խաղաբեմադրությունը Գառնու տաճարի առջև։ Տաճարի ճարտարապետական շունչը համահունչ էր պալատական միջավայրին և տեղին էր հենց այդ միջավայրում խաղը բեմականացնելը։ Սեպտեմբերին Դիլիջանի կենտրոնական դպրոցի հրավերով թատրոնը հյուրընկալվեց Դիլիջանում և ներկայացրեց գիրք ծաղկանց բեմադրությունը, նաև միջնադարյան մանրանկարչությունը Մնջախաղի թատրոնի ներկայացումներում թեմայով դասախոսություն, տեսանյութերի ցուցադրմամբ։ Այնուհետև Ուկրաինայի Խարկով և Զապարոժե քաղաքների հայկական համայնքի հրավերով թատրոնը Այբուբեն նախագծով և խաղացանկային Շերանիկ բեմադրությունից հատվածներով մասնակցեց տոնական համերգներին, որոնք նվիրված էին Հայաստանի անկախության 26-րդ տարեդարձին։ Հոկտեմբերին բեմադրվեց նոր ներկայացում Անքնություն Վերնագրով, որի ռեժիսորը թատրոնի երիտասարդ դերասանուհի Մերի Կիրակոսյանն է։ Այնուհետև Աբովյան քաղաքում Հայաստանի թատերական գործիչների միության կողմից կազմակերպած ամենամյա թատերական փառատոնին թատրոնը ներկայացրեց խաղա բեմադրությունը։ Նույն ներկայացմամբ հոկտեմբերին թատրոնը հրավիրված էր մասնակցելու Ռուսաստանի Տյումեն քաղաքում կայացած Ժիվի Իլիցը միջազգային թատերական փառատոնին։ Թատրոնի դերասանուհի Նաիրա Եդիգարյանը արժանացավ հատուկ մրցանակի կանացի լավագույն դերակատարման համար։ Ելույթից հետո կայացավ ստեղծագործական հանդիպում ներկայացման ռեժիսորի և դերասանական անձնակազմի հետ։
Միջազգային գիտագործնական կոնֆերանսի շրջանակներում թատրոնի գեղարվեստական ղեկավարը վարեց դասախոսություն, որից հետո ցուցադրվեցին հատվածներ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի մնջախաղի կուրսի ուսանողների «Feel Not Feel» ներկայացումից։ Թատրոնը Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի մշակույթի օրերի շրջանակներում նոյեմբերին իր խաղացանկային խաղը ներկայացումը ցուցադրեց Ռուսաստանի 3 քաղաքներում՝ Եկատերինբուրգում, Չելյաբինսկում և Զլատաուստում։ Ընդհանուր 5 ներկայացումներն անցան լեփ-լեցուն դահլիճներում և արժանացան բուրըն արձագանքի։ Տեղական մամուլն ու հեռուստատեսությունները հոդվածներ ու ռեպորտաժներ պատրաստեցին։ Չելյաբինսկում ներկայացումից հետո հանդիսատեսը պահանջեց հանդիպում ստեղծագործական խմբի հետ, որը տևեց մոտ 1.5 ժամ։ Զլատաուստում Ռուսաստանի հնագույն զինագործության ֆաբրիկայի սեփականատեր այնքան էր տպավորվել ներկայացումից, որ թատերախմբին հրավիրեց 1815 թվականին հիմնված գործարան և անձամբ անցկացրեց էքսկուրսիա։ Եթե 2016 թվականին թատրոնը խաղացել է 36 ներկայացում, ապահովելով շուրջ 4500 հանդիսատես և ցուցադրել է 5 ներկայացում միջազգային նախագծերում, ապա 2017 թվականին խաղացել է 49 ներկայացում, ապահովելով շուրջ 8000 հանդիսատես և ցուցադրել 11 ներկայացում միջազգային նախագծերում։ Ամբողջ տարվա ընթացքում թատրոնը ներգրավված է եղել Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության և ճարտարապետության պետական կոմիտեի ձեռնարկած թատրոնի նոր շենքի ճարտարապետաշինարարական նախագծի աշխատանքներում, որի արդյունքում ձևավորվել է ապագա թատրոնի վերջնական նախագծային տարբերակը։